Խոսելու եմ հոգևոր կյանքի մասին։ Ինչ ընդհանրապես հոգևոր կյանքը եւ ինչ առանձնահատկություններ ունի հոգևոր կյանքը։ Այսինքն, եթե մենք ասում ենք քրիստոնյա, մենք ասել է, թե ասում ենք հոգևոր մարդ։ Քրիստոնյան առանց Սուրբ Հոգու չի կարող քրիստոնյա համարվել։ Որովհետև Հիսուսը ինքը, երբ որ իր վերջին պատգամներն էր տալիս իր աշակերտներին, հիշում եք, ասեց Երուսաղեմից չհեռանաք։ Դա գրված է Գործ Կառաքելոց գրքի առաջին գլխի մեջ հենց։ Ասես չհեռանաք, միաբանք սպասեք հոր ավետիքին, այն ինչ որ Հայրը խոստացել է, Սուրբ Հոգուն։ Եվ ինչ ասեց, ասեց, եւ դուք զորություն կառնեք, երբ Սուրբ Հոգին կիշնի ձեր վրա, եւ ին վկաները կլինեք Երուսաղեմում, Հրեաստանում, Սամարիայում եւ մինչեւ աշխարհի ծայրերը։ Այսինքն, մենք այդ Սուրբ Հոգին պատահական չենք առնում։ Այդ Սուրբ Հոգին մենք առնում ենք, որպեսզի այդ Հոգին մեզ առաջնորդի հոգևոր կյանք ապրելու մեջ։ Անհրաժեշտ է Աստծո գերբնական միջամտությունը եւ աշխատանքը մեր հոգևոր կյանքի համար։ Առանց այդ գերբնական միջամտության մարդը ինքնին չի կարող հոգևոր կյանք ապրել։ Բայց մենք էլ մեր բաժինն ունենք անելու, որ մենք մեր սրտերը, մեր մտքերը բացենք Սուրբ Հոգու առաջ, որպեսզի Սուրբ Հոգին գործի այն գործը, ինչի համար որ Աստված ուղարկել է նրան, ինչի համար որ Հայր Աստվածը ուղարկել է նրան։ Սուրբ Հոգին է, որ կարող է զորավոր է, ի զորու է փոխել մեր մեջ մեր մարդկային բնավորությունը, փոխել մեր մարդկային սրտերի խորությունները, փոխել մեր մտքերը, դա միայն Սուրբ Հոգու զորության միջոցով կարելի է լինել։ Սուրբ Հոգին է, որ իր գերբնական պարգևներով լցնում է եկեղեցին, իր գերբնական պարգևներով օժտում է ամեն մի քրիստոնյայի, այստեղ ամեն մեկս, որ այստեղ հավաքված ենք, եթե մենք մեր բերանով Հիսուսին Տեր ենք դավանում եւ մեր սրտով հավատում ենք, որ նա է միակ փրկիչը, որ նրանով է միակ փրկությունը, Աստված իր Սուրբ Հոգին ուղարկում է մեր մեջ։ Եվ այդ Սուրբ Հոգին է, որ մեզ տալիս է տարբեր տեսակ պարգևներ, եւ այդ պարգևների միջոցով է, որ այսօր քրիստոնյաները, այս ասել է թե հոգևոր մարդիկ, կատարում են այն գործը, որ Հիսուս Քրիստոսը հանձնարարել է նրանց։ Առանց Սուրբ Հոգու զորության, առանց այդ նրա միջամտության, գերբնական միջամտության հնարավոր չէ։ Բայց մի ցավ կա, մի ցավալի բան կա, որ այսօր աշխարհի քրիստոնյաների մեծամասնությունը, գերակշռող մեծամասնությունը, ապրում են այնպես, ասես թե Սուրբ Հոգին ընդհանրապես չկա, դրա մասին նրանք ընդհանրապես չեն լսել, եւ եթե լսում են, զարմանում են, թե ինչի մասին ես խոսում։ Մենք քրիստոնյա հայրը սիրում ենք, չէ՞, ասել Սուրբ Երրորդություն, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Այո, եւ ամեն դավանանքը մեր այս է, մենք դավանում եւ պաշտում ենք Եռամեկ Աստծուն, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Եվ Հայրը որոշում կայացրեց իր սիրուց ելնելով մարդկությանը փրկելու, իր որդուն ուղարկեց աշխարհ, որ մեր մեղքերի, մեր անօրենությունների համար այդ որդին խաչվի, մեր ամեն մեղքերը, մեր անօրենությունները կրի մեր փոխարեն, մահանա, գերեզման տանի եւ հարություն առնի, եւ այսօր նա համբարձված իր հոր կողքին նստած է հոր աջ կողմին, եւ Սուրբ Հոգին է ուղարկել մեզ, եւ այդ հոգին է, որ մեր կյանքում իրագործում է մեր փրկագործության ընթացքը։ Գիտեք, մենք Հիսուսին Տեր դավանելով մենք կանգնում ենք այդ փրկության ճանապարհի վրա։ Եվ Սուրբ Հոգին է, որ մեզ օգնում է, որ մեզ առաջնորդում է, որ մեզ ուղեկից է մեր ամբողջ երկրավոր կյանքի ընթացքում։ Ամեն։ Հռոմեացիներից թղթի 8-րդ գլխի 12-13 համարների մեջ այսպիսի խոսքեր կան գրված. «Ապա ուրեմն եղբայր պարտական ենք ոչ թե մարմնին մարմնի պես ապրելու, որովհետև եթե մարմնավորապես ապրենք, կմեռնենք, բայց եթե հոգով մարմնի գործերն սպանենք, կապրենք»։ Գիտեք, հոգևոր կյանքը ունի մի քանի դրսևորումներ։ Այդ դրսևորումների մասին էլ մենք պիտի այսօր եւ մոտակա մի քանի կիրակիների ընթացքում խոսենք։ Առաջինը, որ այսօր ուզում եմ խոսել այդ մասին, դա հոգու պայքարն է մարմնի դեմ։ Հոգու պայքարը մարմնի դեմ։ Այսինքն, մենք ժամանակավոր մարմնավոր ենք ապրել, ունեցել ենք մարմնավոր մտածելակերպ, ունեցել ենք մարմնավոր խորհուրդներ, ամեն բան, ինչ որ մենք խորհել ենք, ինչ որ մենք մտածել ենք, արդյունքում ուղված է եղել մեր մարմնի համար, մեր մարմնի գործերի համար, մեր մարմնի բարօրության համար, մեր մարմնի առողջության համար, մեր մարմնի բարեկեցության համար, օտար բաներ չեմ խոսում։
Մենք ամեն բան արել ենք եւ այսօր էլ անում ենք մեծամասնությամբ մեր մարմնի կարիքները, մեր մարմնի հոգսերը բավարարելու համար, մեր ընտանիքի ֆիզիկական գոյությունը բավարարելու եւ ապահովելու համար։ Բայց Աստծո խոսքը մեզ ինչ է ասում, ասում է եղբայրք, մենք պարտական ենք ոչ թե մարմնին, այլ պարտական ենք հոգուն։ Որովհետև մենք ամենքս գիտենք, որ մարդը ոչ թե միայն այս մարմինն է, այս երևացող, այս տեսանելի մարմինն է, այլ մարդը իրենից ներկայացնում է մարմինը, շունչը եւ հոգին։ Այս երեքը միասին մենք ենք, որ կանք։ Պարզապես պիտի քաջ գիտակցենք, որ մարմինը, որի մեջ այսօր մեր հոգին է եւ մեր շունչն է, հավիտենական չէ։ Մարմինը ժամանակավոր է, մարմինը պիտի մահանա, մարմինը ինչպես հողից ստեղծվել է, այնպես էլ պիտի հող դառնա, ինչպես Աստծո խոսքն է ասում։ Եվ հոգին է հավիտենականը, եւ այդ հոգուն ենք մենք պարտական, սիրելիներս, որպեսզի մենք մեր հոգիները կերակրենք, որպեսզի մենք մեր հոգիները լցնենք, մեր հոգիները զորացնենք։ Դրա համար Աստծո խոսքը ինչ է ասում, ասում է, մենք պարտական ենք ոչ թե մարմնին, այլ մեր հոգուն, որովհետեւ եթե մարմնավորապես ապրենք, կմեռնենք, որովհետեւ մարմնի խորուրդը մահ է։ Մարմինը մահացող է, մարմինը փչացող է, ապականվող է։ Սա Աստծո խոսքն է ասում։ Բայց եթե մենք հոգով մարմնի գործերն սպանենք, կապրենք։ Այսօր կուզեմ, որ մենք մի փոքր մանրամասը խոսենք այս մասին։ Իսկ ինչ է նշանակում հոգով մարմնի գործերն սպանել։ Այն օրվանից, երբ մենք վերստին ծնունդ ենք առնում, ինչպես Հիսուս Քրիստոսը Նիկոդեմոսի հետ զրույցի ժամանակ ասաց, որ մինչև վերստին ծնունդ չունենաք, երկնքի արքայություն չեք մտնի։ Այն օրվանից, երբ մենք վերստին ծնունդ ենք առնում, իսկ վերստին ծնունդ առնել ինչ է նշանակում, երբ որ մենք ընդունում ենք մեր մեղավոր բնությունը, ընդունում ենք, որ մենք մեղքի բնությունով ծնված ենք, մեղքի աշխարհում ապրում ենք, մեղքերի մեջ, ավելին ասեմ, Աստծո խոսքը Եփեսացիներից թղթում ասում է, երբ որ դուք մեռած էիք ձեր մեղքերի մեջ, այն ժամանակ, երբ մեռած էիք ձեր մեղքերի մեջ, Աստված իր միածին որդին ուղարկեց։ Եվ երբ որ մենք ընդունում ենք այս փաստը եւ խոստովանում ենք տիրոջ առաջ, որ մենք մեղավոր ենք, որ մենք կարիք ունենք փրկչի, կարիք ունենք փրկության, կարիք ունենք ազատագրության, խոստովանում ենք, որ Հիսուս Քրիստոսը միակ փրկիչն է, որ աշխարհ եկավ եւ խաչվեց մեզ համար, եւ մենք ասում ենք, դավանում ենք, որ Քրիստոս դու մեր Տերը դարձիր, մեր կյանքի Տերը եւ մեր Փրկիչը դարձիր, այն ժամանակ Աստված իր հոգին ուղարկում է մեր մեջ, եւ սա է վերստին ծնունդը, սիրելիներս։ Սա է վերստին ծնունդը, եւ վերստին ծնունդ ունենալուց հետո միայն Աստծո հոգին է, որ կարող է մեր հոգու հետ համատեղ գործել, մեր հոգու հետ համատեղ ապրել եւ այն գործը գործել, ինչի համար որ ուղարկված է։ Նրանից, թե մենք ինչ վերաբերմունք ունենք մեր հոգևոր կյանքի աճի նկատմամբ, կախված է մեր այսօրվա կյանքը եւ մեր հավիտենությունը։ Եթե մենք այսօր չենք մտածում մեր հոգու մասին, եթե մենք այսօր չենք մտածում մեր հոգևոր աճի, մեր հոգու զորության մասին, մեր հոգու հասակի մասին, այլ ամեն բան ուղղված է մեր մարմնավոր բնությանը, մեր մարմնավոր կյանքին, կնշանակի այդ պատուղներից էլ մենք ցավոք պիտի օգտվենք, որն է ցավ, որն է տառապանք, որն է դժվարություններ, որն է հոգսեր, որն են կարիքներ, եւ ինչքան որ մարդը մեծանում է, սրա հետ միաժամանակ մեծանում են այս ամեն թվարկածներս։ Քանի դեռ երեխան փոքր է, նա շատ բան չի հասկանում, նա շատ բան չի տեսնում, նա շատ բան չի զգում։ Ծնողները իրեն համար ամեն բան հոգում են, ամեն բան անում են, բայց երբ որ նա կամաց-կամաց մեծանում է, նա արդեն զգում է այս կյանքի դժվարությունները։ Նա արդեն կրում է այս կյանքի դժվարությունները իր վրա։ Եվ սրա համար է, որ սիրելիներս, Աստծո խոսքը մեզ ասում է, որ այո, մենք ոչ թե պարտք ունենք ապրելու մարմնավորապես, որովհետև եթե մարմնավորապես ապրենք, կմեռնենք, իսկ եթե հոգով մարմնի գործերը սպանենք, մենք կապրենք։ Հոգևոր կյանքի ամբողջ ընթացքը մինչև մեր մարմնից դուրս գալը, այսինքն մինչև այս մարմինը թողնելը, դա պայքար է, եւ այդ պայքարը մշտական է եւ հետեւողական։ Այսինքն մարդը չի կարող
վերստին ծնունդ ստանալուց հետո հանգստանալ եւ ասել վերջ։ Գիտեք, այս աշխարհի փորձություններն ու դժվարություններն ու ցավերն ու անհանգստությունները այնքան շատ են, որ թույլ չեն տա, որ մենք հանգիստ գնանք երկինք։ Դրա համար մեզ հարկավոր է հոգևոր աճ։ Եվ այսօրվա թեման, ինչպես որ ասացի, մենք խոսելու ենք այդ դրսևորումներից մեկի մասին, որն է հոգու պայքարը մարմնի դեմ։ Խնդրեմ, որ միասին բացենք հռոմեացիներիս թուղթը, Պողոս առաքյալի թուղթը ուղված հռոմեացիներին, կկարդամ 8-րդ գլխի առաջինից մինչև 27 համարները, մի քիչ երկար է, բայց արագ կանցնեմ եւ հետո կամաց-կամաց կսկսենք հասկանալ, թե ինչի մասին է խոսում առաքյալը։ Հռոմեացիներիս թուղթ 8-րդ գլուխ, առաջինից 27 համարները։ Ուրեմն հիմա դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսումը լինողների համար, որ մարմնավորապես չեն վարվում, այլ հոգեվորապես։ Որովհետև կյանքի հոգու օրենքը Հիսուս Քրիստոսումն ազատեց ինձ մեղքի եւ մահի օրենքից։ Որովհետև այն, որ անկարելի էր օրենքին, որ տկար էր մարմնի պատճառով, Աստված իր որդին ուղարկելով մեղքի մարմնի նմանությունովը եւ մեղքի համար մեղքին դատապարտեց այդ մարմնումը, որ օրենքի արդարությունը կատարվի մեզանում, որ մարմնավորապես չենք վարվում, այլ հոգեվորապես։ Որովհետև մարմնավոր լինողները մարմնի բաներն են մտածում, իսկ հոգևոր լինողները հոգու բաները։ Որովհետև մարմնի խորուրդը մահ է եւ հոգու խորուրդը կյանք եւ խաղաղություն։ Որովհետև մարմնի խորուրդը Աստծո դեմ թշնամություն է, որովհետև Աստծո օրենքին չի հնազանդում եւ կարող էլ չէ։ Եվ նրանք, որ մարմնով են, չեն կարող Աստծուն հաճո լինել, բայց դուք մարմնով չեք, այլ հոգով, եթե Աստծո հոգին ձեզանում բնակված է։ Իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, նա նրանը չէ։ Եվ եթե Քրիստոսը ձեզանում է, ապա մարմինը մեռած է մեղքի համար եւ հոգին կենթանի է արդարության համար։ Եվ եթե Հիսուսին մեռելներից հարուցանողի հոգին ձեզանում բնակված է, ապա Քրիստոսին մեռելներից հարուցանողը ձեր մահկանացու մարմիններն էլ կկենթանացնե իր հոգովը, որ ձեզանում բնակված է։ Ապա ուրեմն եղբայր պարտական ենք ոչ թե մարմնին մարմնի պես ապրելու, որովհետև եթե մարմնավորապես ապրենք կմեռնենք, բայց եթե հոգով մարմնի գործերն սպանենք կապրենք։ Որովհետև որոնք, որ Աստծո հոգովն են վարվում, նրանք Աստծո որդիք են։ Որովհետև դուք ծառայության հոգին չարակ, որ դարձյալ վախենակ, այլ որդեգրության հոգին առակ, որ աղաղակում եք Աբա, Հայր։ Նույն ինքն հոգին վկայություն է տալիս մեր հոգուն հետ, որ մենք Աստծո որդիք ենք։ Եվ եթե որդիք, ապա ժառանգներ էլ, Աստծո ժառանգներ եւ Քրիստոսի ժառանգակիցներ, որ եթե նրա չարչարանքներին կցորթենք, Փառքին էլ մասնակից լինենք։ Որովհետև այսպես եմ դատում, որ այս ժամանակի չարչարանքները արժանի չեն Բաղդատելու այն գալու Փառքին հետ, որ մեզանուն պիտի հայտնվի, որովհետև ստեղծվածների երանդալից ակնկալությունը Աստծո որդկանց հայտնությանն է սպասում։ Նրա համար, որ ստեղծվածները հնազանդեցին ունայնության, ոչ թե կամքով, այլ նրա համար, որ հնազանդեցրեց այն հույսով, որ ստեղծվածներն իրենք էլ ապականության ծառայությունից կազատվին Աստծո որդկանց փառավոր ազատության մեջ մտնելով։ Որովհետև գիտենք, որ բոլոր ստեղծվածները մինչև հիմա միասին հառաչում են եւ ցավի մեջ են։ Եվ ոչ միայն նրանք, այլ ինքներս էլ, որ հոգու առաջին պտուղն ունենք, մենք էլ մեր անձերումը հառաչում ենք որդեգրությանն սպասելով, այսինքն մեր մարմնի ազատությանը։ Որովհետև հույսով փրկվեցանք, բայց հույսը, որ տեսնվում է, հույս չէ։ Վասնզի այն բանը, որ մեկը տեսնում է, այլ ինչպես կհուսա։ Բայց եթե այն, որ չենք տեսնում, նրան հույս ունենք, ապա համբերությամբ սպասում ենք։ Այնպես էլ հոգին օգնում է մեր տկարություններին, որովհետև թե ինչ բանի համար պիտի աղոտ քանենք, ինչպես արժան է, չգիտենք, բայց ինքը հոգին անբարբար հառաչանքով բարեխոս է լինում, եւ սրտերը քննողը գիտե, թե ինչ է հոգու խորուրդը, որովհետև Աստուն վայելած կերպով սուրբերի համար բարեխոսում է։ Հալելույա, երկնավոր Հայր, ես խնդրում եմ Տեր, որ այս խոսքը, որ դու դրել ես այսօր իմ սրտին, Տեր, խոսես իմ շուրթերով, իշխանությունով, Տեր իմ Աստված, եւ այս սրտերը, որ այսօր ուղարկել ես այստեղ, պատրաստես այս խոսքի համար, որ այդ սերմերը, որ պիտի ցանվեն նրանց սրտերի մեջ, Տեր, աճեցնես եւ բազմապատիկ պտուղներ բերեն քո սուրբ արքայության մեջ, Հիսուս Քրիստոսի անունով։
Amen. Amen, Amen. Ուրեմն, այս երկար հատվածը, որ մենք կարդացինք Աստվածաշնչից, ասես ամեն բան ասված է, բայց կուզեմ նաև մի փոքր ավելի հասկանանք, ավելի մանրամասնորեն քննենք այս ամենը. Ուրեմն, այստեղ մենք այս հատվածը, որ կարդացինք, Պողոս առաքյալը շատ պարզ խոսում էր հոգու, խոսում էր մարմնի, խոսում էր Աստծո որդիների, խոսում էր որդեգրության, խոսում էր Սուրբ Հոգու մասին, խոսում էր մարմնով ապրողների մասին, խոսում էր հոգով ապրողների մասին, խոսում էր նրանց տկարությունների և նրանց առավելությունների մասին, խոսում էր այն մասին, թե ինչպես կարող ենք մենք այդ իրավիճակներից դուրս գալ, ինչպես կարող ենք մենք մեր տկարություններից, մեր թուլություններից, մեր նեղություններից դուրս գալ, ով կարող է մեզ այդ վիճակից հանել. Այս ամենը գրված էր այս գլխի մի հատվածի մեջ, 8-րդ գլխի մի հատվածի մեջ. Այստեղ մենք մի քանի տիրույթներ ենք տեսնում, թե ինչ տիրույթներում հատկապես պիտի մեր պայքարը տեղի ունենա, թե որ տիրույթների մեջ մենք պիտի պայքարենք. Առաջինը, որ ես նշել եմ, առաջին տիրույթը, ովքեր որ գրում են, խնդրեմ գրի առեք ձեզ մոտ, այսօր Աստվածաշնչից շատ համարներ ենք կարդալու, պարզապես կխնդրեմ այդ համարները գրեք, պետ չի, որ գիրքը թերթեք, գտնեք, որպիսի հետևեք ինձ ժամանակի առումով, պարզապես գրի առեք ձեր մոտ. Ուրեմն, առաջին տիրույթը, որ ես նշել եմ այստեղ, անվանել եմ այսպես, պայքար մտքի տիրույթում։ Ասացի չէ, որ մեր քրիստոնեական կյանքը, դա ինքնին ներկայացնում է պայքար, պայքար մեր վերստին ծնված օրվանից, մինչև մեր այս մարմնից դուրս գալը, մենք պայքարի մեջ ենք։ Եվ առաջին տիրույթը որտեղ, որ մենք պիտի պայքարենք, դա պայքարն է մտքի տիրույթում, մեր մտքի, մեր մտածելակերպի տիրույթում։ Հռոմեացիս 8-րդ գլխի 5-6 համարները, տեսեք ինչի մասին է խոսում։ Որովհետև մարմնավոր լինողները մարմնի բաներն են մտածում։ Միտքդ ամբողջությամբ մարմնի բաների վրա է կենտրոնացված։ Իսկ հոգևոր լինողները, հոգու բաները, որովհետև մարմնի խորուրդը մահ է և հոգու խորուրդը կյանք և խաղաղություն։ Այսինքն մենք պիտի առաջին հերթին այս պայքարի մեջ պայքարը սկսենք մեր մտքից։ Պայքարը սկսենք մեր մտքից, որովհետև մեր միտքը թելադրում է մեր գործողությունները, մեր միտքը թելադրում է մեր որոշումները, այսինքն մտածում ես, որոշում ես կայացնում, հետո գործում ես։ Եվ դրա համար առաջին հերթին մենք պիտի սկսենք մեր մտքից։ Մարմնավոր մտածելակերպ, գրված է, որ մարմնի բաները մտածողը և հոգու բաները մտածողը։ Հիմա ես կուզեմ, որ մի փոքր խորանանք սրա մեջ։ Մարմնավոր մտածելակերպ, ինչ է նշանակում ընդհանրապես մարմնավոր մտածելակերպը։ Սա կենտրոնացված է մարմնավոր արժեքների, նպատակների և հնարավորությունների վրա։ Իսկ հոգևոր մտածելակերպը կենտրոնացված է հոգևոր արժեքների, հոգևոր նպատակների և հիմնված է հոգու հնարավորությունների վրա։ Այստեղ տեսեք, մարմնավոր արժեք, մտածում ենք կառուցել մեր արքայությունը։ Մտածում եմ ինձ համար լավ լինի, մտածում եմ իմ կնոջ համար լավ լինի, իմ երեխաների համար լավ լինի, իմ շրջապատի համար լավ լինի, այսինքն ինձ, ինձ, ինձ։ Սա մարմնավոր մտածելակերպ է, սիրելիներս, որ մտածում ենք կառուցել մեր սեփական արքայությունը, իսկ հոգևոր մտածելակերպը, հոգևորը, հոգևոր արժեքը մտածում է Աստծո արքայության մասին։ Հիսուս Քրիստոսը, երբ սովորեցրեց աղոթել իր աշակերտներին, ինչ ասեց, եթե աղոթքի կկանգնեք, աղոթեք այսպես, մեր հայր, որ երկնքում ես, քո անունը Սուրբ լինի, քո արքայությունը գա, քո կամքը լինի։ Այսինքն, հոգևոր արժեքը մեր կյանքում, եթե մենք մտածում ենք հոգևոր արժեքների մասին, մենք նախ առաջին հերթին պիտի մտածենք, որ նախ նրա արքայությունը գա և նրա կամքը կատարվի մեր կյանքում։ Իսկ բոլորիս էլ հայտնի է, որ Աստծո կամքը միշտ չէ, որ մեզ հաճելի է, որ մեզ ընդունելի է, որ մեզ հասկանալի է, միշտ չէ այսպես, սիրելիներս, բայց գիտենք, որ ինչքան էլ ցավալի լինի, ինչքան էլ անհասկանալի լինի, գիտենք, որ Աստծո կամքը միշտ բարին է, հաճելին է և կատարյալն է։ Ամեն։
Մարմնավոր նպատակներ, խոսեցինք արժեքների, նպատակների եւ հնարավորությունների մասին, չէ՞, եւ մարմնավոր եւ հոգեվոր, այսինքն հոգեվոր արժեքը արդեն հասկացանք, մարմնավոր նպատակը ո՞րն է։ Մարմնավոր նպատակը նա է, որ ամենքս մտածում ենք մեր անձին հաճեցնել եւ մեր կամքը կատարել։ Ինչ որ նպատակ, որ դու կազմում ես, քո կյանքի հետ կապված, քո ընտանիքի հետ կապված, հաստատ չես ուզենա, չէ՞, որ այդ նպատակը ձեզ տանի ինչ-որ մի հատ մոլորության, կամ այդ նպատակը ձեզ տանի ինչ-որ մի հատ փորձության, կամ ինչ-որ մի հատ դժվարությունների միջով անցկացնի ձեզ։ Բոլորիս նպատակներն էլ նաև, որ մտածում ենք հաճեցնել և մեզ հաճելի լինի, մեր կամքը լինի, մեր ցանկությունը կատարվի, իսկ հոգևոր նպատակը, արդեն ասացինք, փնտրում ենք Աստծո կամքը, ոչ թե մեր, այլ Աստծո կամքը։ Այսօր շատ քրիստոնյաներ այսպես են աղոթում, սա մի քիչ փոխաբերական իմաստով եմ ասում, թող կոպիտ չհնչի, ասում ենք, քո արքայությունը գա, Հիսուսի սովորացրած աղոթն է, չէ՞, քո արքայությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, բայց այսօր մի տեսակ sense փոխվել, ասում ենք, քո արքայությունը գա, իմ կամքը լինի, իմ կամքը լինի, Տեր, թող քո կամքը լինի, բայց թող հատկապես չամուսնացածներին ավերաբույն, բայց թող այս մարդը իմ կողակիցը լինի։ Տեր, քո կամքը լինի, բայց թող Պողոսը իմ ամուսինը լինի, կամ Տեր, քո կամքը լինի, բայց թող Ջուլետան իմ կինը լինի։ Այսինքն, մենք թելադրում ենք Աստծուն, մենք թելադրում ենք Աստծուն, թե ինչ ենք ուզում, նախ ասում ենք, քո կամքը լինի, բայց մենք ենք նրան թելադրում, թե ինչ ենք ուզում մենք։ Արդեն գիտեք, սահմանափակում ենք հոգու գործը, մենք սահմանափակում ենք, որովհետև մեր ուղեղը, մեր միտքը ամբողջությամբ տրամադրված է այդ նպատակին, թե մենք ինչ ենք ուզում, բայց հոգևոր մարդը մտածում է, որ ամեն բանի մեջ թող Աստծո կամքը կատարվի։ Հնարավորությունները, մարմնավոր հնարավորություններ, մեր միտքը կենտրոնացված է շատ հաճախ մեր սեփական ուժերի վրա, մեր հնարավորությունների վրա, մեր ունեցվածքի վրա, մեր շրջապատի վրա, չէ՞, մտածում ենք, որ այսինչ մարդը, որ միջամտի ես գործին, հաստատ ինչ-որ մի բան կստացվի, բայց հոգևոր հնարավորությունների մասին, հոգևոր մարդը, որ մտածում է հոգևոր հոգու հնարավորությունների մասին, մեր միտքը կենտրոնացված է լինում արդեն Աստծո գերբնական և անսպառ հնարավորությունների վրա։ Այսինքն, մենք հավատում ենք, որ այն Աստվածը, որի առաջ մենք կանգնած ենք, այդ Աստվածը ունի գերբնական հնարավորություններ, և այդ հնարավորություններից կարող է լցնել մեր սրտերը, մեր կյանքերը, մեր մտքերը իր կամքի հաճույքամբ և իր փառքի լիությամբ։ Ամեն։ Ուրեմն, պայքար մտքի տիրույթում։ Փիլիպեցիս 3-րդ գլուխ 18-ից 21 համարները կկարդամ։ Փիլիպեցիս 3-րդ գլուխ 18-ից 21 համարները։ Տեսեք, ինչի մասին է խոսում առաքյալը։ Վասնզի, կրկին Պողոս առաքյալի թուղթն է փիլիպեցիներին, վասնզի շատերն են գնում, որոնց համար շատ անգամ ասում էի ձեզ, և հիմա էլ լալով ասում եմ, որ Քրիստոսի խաչի թշնամիներ են, որոնց վերջը կորուստ է, որոնց Աստվածն իրենց որովայնն է և փառքը իրենց ամոթն է, որոնք երկրավոր բաներ են մտածում, բայց մեր քաղաքականությունը երկնքումն է, որ այնտեղից սպասում ենք փրկչին Տեր Հիսուս Քրիստոսին, որ կնորոգե մեր խոնար մարմինը, որ իր փառավոր մարմնին կերպարանակից լինի այն զորությունով, որ կարող է ամեն բան հնազանդեցնել իրեն։ Այստեղ Պողոս առաքյալը Փիլիպեցիների եկեղեցուն գրում է, որ մտածմունքները, ձեր մտածելակերպը մարմնավոր մտածելակերպ է։ Եվ այստեղ հայերեն թարգմանության մեջ մի քիչ այլ կերպ է թարգմանված, ես կարդացել եմ ռուսերեն և գերմաներեն թարգմանությունների մեջ, այստեղ որ գրված է, որ վասնզի շատերն են գնում, որոնց համար շատ անգամ ասում էի ձեզ, և հիմա էլ լալով ասում են, որ Քրիստոսի խաչի թշնամիներ են, այստեղ ոնց որ շեշտի, որ նրանք Քրիստոսի խաչի թշնամիներ են, բայց ռուսերեն և գերմաներեն թարգմանությունների մեջ այսպես է թարգմանված, որ ասես, կարծես Քրիստոսի խաչի թշնամիներ են, այսինքն նրանք եկեղեցում են, նրանք հավատացյալներ են անվանվում, նրանք քրիստոնյաներ են անվանվում, բայց իրենց կյանքով, իրենց մտածելակերպով նրանք ասես Քրիստոսի խաչի թշնամիներ լինեն, որոնց վերջը
կորուստ է, նշում է առաքյալը։ Հռոմեացիներիս 12-րդ գլխի առաջին երկրորդ համարը, մենք ամենքս գիտենք, այս շատ հայտնի համար է, խոսում է մտքին օրոքության մասին առաքյալը, արդ աղաչում եմ ձեզ եղբայրք, Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ներկայացնեք կենթանի սուրբ և Աստծոն ընդունելի պատարակ, որ է ձեր բանավոր պաշտոնը, և մի կերպարանվիք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեցեք ձեր մտքին օրոգությամբը, որ դուք քննեք, թե ինչ է Աստծո կամքը բարին, հաճելին և կատարյալը։ Այսինքն, սիրելիներս, այստեղ Պողոս առաքյալը կոչ է անում քրիստոնյաներին, կոչ է անում հավատացյալ ժողովրդին հոգևոր կյանք ապրել, հոգևորապես մտածել, հոգևորապես շարժվել, և եթե ինչ-որ իրավիճակների մեջ, սիրելի եղբայր, սիրելի քույր, քո մտքի մեջ կգան այնպիսի մտքեր, քո գլխի մեջ կհայտնվեն այնպիսի մտքեր, որ դու հաստատ գիտես, որ դա Աստծո կամքը չէ, այն ժամանակ կարդամ ավելի լավ 2 Կորինթացի 10-ի 4-5 համարները, թուղթ Բ Կորինթացի 10-ի 4 և 5 համարները, տեսեք Պողոս ինչ ասում, որովհետև մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծով զորավոր բերդեր քանդելու, խորհուրդներ են քանդում, և ամեն բարձրություն, որ գոռոզանում է Աստծո գիտության դեմ, և գերի ենք բռնում ամեն միտք Քրիստոսին հնազանդեցնելու համար։ Այսինքն, ամեն միտք, որ կարող է քեզ շեղել Քրիստոսից, գրված է, որ գերի բռնեք այդ միտքը և հնազանդեցրեք Քրիստոսին։ Սա է հոգևոր մտածելակերպը, սա է հոգևոր կյանքը։ Այսինքն, ինչպես ես հասկանամ, դա Աստծո կամքն է, թե Աստծո կամքը չէ։ Սիրելիս, Աստծո կամքը արտահայտված է իր խոսքի մեջ։ Եթե մենք Աստծո խոսքը կարդում ենք, եթե մենք Աստծո խոսքը սերտում ենք, Աստծո խոսքը հասկանում ենք, մեր մտքերն էլ, ինչպես Պողոս առաքյալն է նշում 12-րդ գլխում Հռոմեացիներիս, մեր մտքերը սկսում են նորոգվել։ Նորոգվել Աստծո խոսքի հիման վրա, որպեսզի քննենք, թե որն է Աստծո կամքը, որը բարի է, հաճելի է և կատարյալ է։ Կկարողանանք հաղթանակ տանել այս պայքարի մեջ մեր մտքի տիրույթում, սիրելիներս, կարող ենք շարունակել այդ պայքարը մեր կյանքի մնացած տիրույթներում։ Եթե մենք ձախողեցինք մտքի տիրույթում հաղթանակը, եթե մենք տանուլ տվեցինք մտքի տիրույթում հաղթանակ պայքարը, եթե տանուլ տվեցինք այդ պայքարը, կնշանակի մենք արդեն պարտված ենք։ Եթե մենք չենք կարողանում հաղթահարել մեր միտքը, կնշանակի մենք պարտված ենք։ Երկրորդ տիրույթը, որ ես նշել եմ և կուզեմ խոսել այս մասին, պայքարն է մեր ապրելակերպի տիրույթում։ Պայքար ապրելակերպի տիրույթում։ Այսինքն, մեր ապրելակերպը մեր զգացմունքներն են, մեր ցանկություններն են և վերջապես մեր գործողություններն են։ Ինչ ենք զգում, ինչ ենք ցանկանում և ինչպես ենք գործում։ Նույն Հռոմեացիներիս 8-րդ գլուխն է, մենք այդ համարները կարդացինք, կուզեմ, որ կրկին շեշտենք, 8-րդ գլխի 12-13 համարները կկարդամ, ապա ուրեմն եղբայրք, պարտական ենք ոչ թե մարմնին մարմնի պես ապրելու, որովհետև եթե մարմնավորապես ապրենք, կմեռնենք, բայց եթե հոգով մարմնի գործերն սպանենք, կապրենք։ Այսինքն, խոսում է ապրելակերպի մասին, ինչպես պիտի մենք ապրենք։ Պիտի մեր ապրելակերպը արտացոլի Հիսուս Քրիստոսին, նրա պատկերը մեր կյանքում, թե մեր ապրելակերպը կարտացոլի մեզ, մեր էգոիստ վիճակը, այսպես ասած։ Ապրելակերպը դրանք մեր զգացմունքներն են, ինչպես նշեցի, ցանկություններն են, որոնք էլ խթան են հանդիսանում մեր գործողություններին։ Գործողություններ, որոնք ուղված են անձի բավարարվածությանը, անձնական, նյութական, ֆինանսական, ընտանեկան, գործս, տունս, տեղս, մեքենաս, և այս ամեն գործողությունները, այս ամեն զգացմունքներն ու այս ամեն ցանկությունները, ինչպես ասացի, մեզ տանում են մեր գործողություններ, որոնք հաճախ վերածվում են մրցավազքի, մի անիմաստ մրցավազքի։ Գիտեք, ուզում ենք, մեր աչքը տեսնում է ինչ-որ մի բան, համեմատվում ենք, փորձում ենք ձգտել հասնել դրան, և սկսվում է մի մեծ մրցավազք մեր կյանքում, մի գործողությունների, այսինքն մենք ուզում ենք ինչ-որ բաներում առաջ անցնել ինչ-որ մարդկանցից։ Եվ այս ճանապարհին բնականաբար մենք չենք կարող ամեն բան արդարությունով և օրինականությունով անել,
Եվ այստեղ առաջ են գալիս բազմաթիվ հատկություններ, որ մարդկային բնությանը բնորոշ են, խաբեբայություն, նախանձ, խորամանկություն, տարբեր տեսակ հնարքներ, քծնվակներ, շողոքորթություններ և այսպիսի շատ արարքներ։ Այսինքն մեր նպատակին հասնելու համար այն ցանկությունը, որ մեր սրտի մեջ առաջ է եկել և այդ ցանկությունը մեզ դրդում է գործողության, ուրեմն այդ գործողությունները ուղեկցվում են նման բաներով։ Իհարկե, այս ամենը մեր կյանքում ուղեկցվում է ոչ թե ուրախությունով, ոչ թե ցնծությունով, այլ ինչպես կարգն է, դժգոհությունով, բողոքներով, տրտունջով, ինչպես որ մեր եղբայրը բացման խոսքի ժամանակ ասեց։ Գաղատացիս 5-րդ գլխի 16-21 համարները կուզեմ կարդալ։ Գաղատացիս 5-րդ գլուխ 16-21 համարները։ Տեսեք, առաքյալը այստեղ խոսում է մարմնավոր գործողությունների մասին։ Բայց ասում եմ, հոգով գնացեք և մարմնի ցանկությունը չեք կատարիլ, որովհետև մարմինը ցանկանում է հոգուն հակառակ և հոգին մարմնին հակառակ, և սրանք իրար հակառակ են, որ միգուցե այն, որ դուք կամենում եք, այն անեք, բայց եթե հոգուց եք առաջնորդվում, օրենքի տակ չեք, և հայտնի են մարմնի գործերը, որ են շնություն, օրնկություն, պղծություն, գիճություն, հիմա շատերս կասենք ինչ լավ սրանց ոչ մեկի մեջ ես չկամ։ Այո, մենք չկանք սրանց մեջ, իրոք չկանք սրանց մեջ։ Բայց շարունակությունը լսենք, արդեն ամեն մեկս մի բան կգտնենք մեր մեջ, կռապաշտություն, կախարդություն, թշնամություններ, կռիվներ, նախանձներ, բարկություններ, հակառակություններ, երկպառակություններ, բաժամունքներ, չար նայվածքներ, սպանություններ, արբեցություններ, անառակություններ և ինչ-որ սրանց նման են, որ առաջուց ասում եմ ձեզ, ինչպես էլ առաջուց ասում էի, թե այսպիսի բաներ գործողները Աստծո արքայությունը չեն ժառանգի։ Այստեղ շատ գեղեցիկ ձևով առաքյալը նշում է այն մարդկային բնության այն հատկությունները, որոնք Աստծո արքայությունը չեն կարող ժառանգել։ Այսինքն դրանք այն գործերն են, մեր այն ապրելակերպն է, որ մենք ապրել ենք և այսօր էլ շարունակում ենք որոշ բաների մեջ դեռ գոյատևել, գոյություն ունենալ, որը իհարկե Աստծո կամքը չէ, բայց սա մեզ պիտի չհիասթափեցնի, սա մեզ պիտի չխանգարի, որովհետև մենք ունենք մեկը, որ մեզ կարող է այդ ամեն իրավիճակների մեջ օգնել, եթե մենք ցանկություն ունենք դուրս գալ այդ իրավիճակից։ Իհարկե այս ամենն ուղեկցվում է, ինչպես ասացի, դժգոհությունով և հոգևոր ապրելակերպը ձգտում է հաճեցնել Աստծուն, փնտրելով ոչ թե իր, այլ դիմացինի շահը։ Ամեն ինչում գոհացող է, խաղաղասեր է, ժուշկալ է, համբերող է, հավատացող է։ Սա է հոգևոր ապրելակերպը, սա է հոգևոր կյանքը, սիրելներես, որ ոչ թե ինձ համար լավ լինի, այլ լավ լինի իմ մերձավորի համար։ Ինչպես որ Հիսուսն ասաց, ինչ որ կուզես, որ մարդիկ քեզ անեն, դու արա նրանց։ Եվ ոսկե կանոնը, ոսկե օրենքը, որ նա տվեց, սիրիր քո Տեր Աստծուն, քո ամբողջ սրտից, քո ամբողջ մտքից, քո ամբողջ զորությունից, և սիրիր քո մերձավորին, քո անձի պես։ Այս երկու պատվիրանների մեջ են ամբողջ օրենքը և մարգարեները։ Ուրեմն մենք խոսում ենք պայքար ապրելակերպի տիրույթում։ Առաջին Կորինթացիս 4:12-13-ը կկարդամ, ասացի, որ այսօր շատ ենք աստվածաշնչից համարներ կարդալու, առաջին Կորինթացիս 4-րդ գլուխ 12-13 համարները։ Եվ աշխատում ենք մեր ձեռքերովը գործելով, բամփասում են մեզ, իսկ մենք օրհնում ենք, հալածում են և մենք համբերում ենք, հայհոյում են, մենք աղաչանք ենք անում, ինչպես ավելուք եղանք աշխարհքին ամենի ջնջոց լինելով մինչև հիմա։ Տեսեք, Պողոս առաքյալը խոսում է հոգևոր ապրելակերպի մասին։ Այսինքն, այստեղ մենք տեսնում ենք, որ հոգևոր մարդը նախ առաջին հերթին համբերող է,
խոնարհվող է, խաղաղասեր է, աղոթող է, օրհնող է, ժուշկալ է, մարմնավոր մարդը պորտկում է, զայրանում է, պատասխան է տալիս, վիրավորում է, եղել ասենց մի դեպք գոնե մի անգամ ձեր կյանքում, որ ինչ-որ մեկից վիրավորված եք եղել, ձեր հասցեին ինչ-որ ավել պակաս բաներ է խոսացել, ասել եք հիմա գնամ, տեսեք ինչ եմ անելու սրա գլուխը։ Ինչ-որ պետք է ասելու եմ, շրխկացնելու եմ երեսին, այն վերջի բառերն էլ պետք է ասեմ, մեր ժողովրդի բարբարով ասած պորտն էլ դնեմ տեղը կամ։ Հիմա, եղելա չէ, նման իրավիճակներ եղելա չէ մեր կյանքում։ Բայց գիտես, չգիտես ինչի է, թե մեզ ամեն ինչ ասում ես, այդ սրտի տեղածը դատարկում ես, պորտն էլ դնում ես տեղը, թե չես դնում, չգիտեմ, բայց որ վերադառնում ես տուն, դու ես ավելի խանգարված լինում, դու ավելի ես խանգարվում, ավելի անհանգիստ է դառնում քո ներսը, քո մտքերը ավելի են խառնվում իրար, քունդ է փախնում գիշերը քեզանից, չես կարողանում հանգիստ քուն ունենալ, ինչի համար, որովհետև մարմնավոր ես մտածում և մարմնավորապես ես ապրում, մարմնավորապես ես գործում, իսկ հոգևոր մարդը համբերում է, խոնարհվում է, աղոթում է և օրհնում է իրեն հալածողին, ամեն, և հանգիստ քնում է, ամեն։ Գաղատացիս 5-րդ գլխի 24-25 համարներում Պողոս առաքյալը տեսեք ինչպեսի խոսքեր է գրում, բայց նրանք, որ Քրիստոսինն են, իրենց մարմինը խաչը հանեցին կիրքերով և ցանկություններով միասին, եթե հոգով ենք ապրում, հոգով վարվենք, սնապարս չլինենք իրար գրգռելով և իրար վրա նախանձելով, այսինքն այստեղից հետևություն պիտի անենք սիրելիներս, որ յուրաքանչյուր հոգևոր մարդ իր մարմինը ամեն կիրքերով և ցանկություններով հանդերձ պիտի խաչը հանի, այդ մենք պիտի հանենք խաչը, մեզ ոչ ոք չի խաչելու, մենք ինքներս ենք մեզ խաչը հանելու, սա է ասում Աստծո խոսքը, իսկ եթե մենք խաչի վրա ենք, ամեն բան այնքան ներդաշնակ է, հենց խաչից իջնում ենք, մենք ենք սկսում ուրիշներին խաչել, ուրեմն առաջինը մեր պայքարն է մեր մտքի տիրույթում, երկրորդը պայքարը մեր ապրելակերպի տիրույթում և երրորդը, որի մասին կուզեմ խոսել, պայքար պատկանելության տիրույթում։ Հռոմեացիս 8:14-16-ը կկարդամ։ Նույն գլխի համարներից է Հռոմեացիս 8:14-16։ Տեսեք, այստեղ ինչի մասին է խոսում առաքյալը։ Որովհետև որոնք, որ Աստծո հոգովն են վարվում, նրանք Աստծո որդիք են։ Որովհետև դուք ծառայության հոգին չարակ, որ դարձյալ վախենակ, այլ որդեգրության հոգին առակ, որով աղաղակում եք Աբա, Հայր, նույն ինքը հոգին վկայություն է տալիս մեր հոգուն հետ, որ մենք Աստծո որդիք ենք։ Սիրելիներս, մի հատ հլա ուրախացեք, ժպիտ տեսնեմ, Աստծո որդին եք և դուստրեր եք այստեղ հավաքված։ Այստեղ մենք Քրիստոսին դավանելով, Քրիստոսին ընդունելով մեր կյանքի Տեր ու Փրկիչ, մենք դառնում ենք Աստծո մեծ ընտանիքի անդամը, դառնում ենք Աստծո որդիներ և դուստրեր և Քրիստոսի ժառանգակիցներ։ Քրիստոսի ժառանգությունը այս ամբողջ տիեզերքն է, սիրելիներս։ Ոչ թե այն մի կիլո ոսկին կամ այն չգիտեմ լիմուզին, չգիտեմ ինչ լավ ճող աուդի մեքենան կամ չգիտեմ ինչ լավ վիլա Հավայան կղզիներում կամ չէ, ամբողջ տիեզերքն է Քրիստոսի ժառանգությունը։ Եվ Աստծո խոսքը մեզ ասում է, դուք Քրիստոսի ժառանգակիցներ եք։ Մենք Քրիստոսի ժառանգակիցներ ենք։ Այս գաղճ մտածելակերպը, սիրելիներս, որ մեր ժողովրդի հատկապես քրիստոնյաների ուղեղի մեջ նստած է, որ բավոր հանկարծ էս էլ չլնի, բավոր էն էլ չլնի, այ մարդ, մի հատ սենց մտածելի, ես Աստծո որդի եմ։ Կամ սիրելի քույրեր, մտածեք, որ դուք Աստծո դուստրեր եք։ Միթե Աստված չի խոստացել, որ ինքը հոգ կտանի ձեզ համար։ Միթե Աստված չի խոստացել, որ նա ձեր կարիքները կհոգա։ Ցանկությունները չէ, կարիքները։ Եկեք պայքարենք մեր մտածելակերպի դեմ, սիրելիներս, այն սխալ մտածելակերպի դեմ, որ
Բավոր ես մեկը չլնի, ես ինչ բանը չի կարա տեղի ունենա, բավոր ես ես ինչ բանը չանեմ, բա ոնց կլնի, բավոր հանկարծ այդ բավորները ենքան շատ են, իսկ ես ասում եմ, բավոր հանկարծ աստված մի պա էրես թեքի մեզանից ինչ կլնի, դրա համար սիրելներես, մենք միշտ պիտի մտածենք, որ մենք աստծո որդիներ եւ աստծո դուստրեր ենք, պարզապես ամեն ժամանակ հիշենք, թե աստված մեզ որտեղից բարձրացրեց, ուր դրեց մեզ, մենք որտեղից ենք եկել եւ հիմա ուր ենք գնում, եւ եթե մենք այս ամեն ինչը հասկանալով եւ հավատքով անենք այս ամեն բաները, բնականաբար մեր պայքարը հաջողված կլինի, մեր պատկանելության տիրույթում, այսինքն մենք պատկանում ենք երկինք ու երկիր ստեղծող Աստծուն։ Երբ մեր ներկայության բողոքում են, կամ բամփասում են, կամ հայոյում են, կամ դժգոհում են, կամ ծաղրում են, հիշենք, թե մենք ում ենք պատկանում, մենք թայ չդառնանք այդ կարգի կյանք ունեցողների հետ, մենք փայ չունենանք նրանց հետ, այսինքն ասել է, թե մենք մասնակից չլինենք նրանց հետ այդ բողոքների շարքին, մասնակից չլինենք այդ բամփասանքին, մասնակից չլինենք այդ կարգի մարդկանց ծաղրանքներին, չնստենք այդ ծաղրանողների աթոռների վրա, այլ հիշենք, թե մենք ում ենք պատկանում։ Մի հատ այսպիսի իրավիճակ պատկերացրեք, թագավորի տղան, որ ամեն ինչով ապահոված է, գնում է մի հատ գյուղ, մի հատ գեղջուկ մարդու հետ նստում է, սկսում է բողոքել, այս մարդը բողոքում է իր առօրյայից, անիծում է իր բախտը, անիծում է իր ճակատագիրը, ինչի ծնվեցի, ինչի աշխարհ եկա, ամբողջ օրը չարչարվում եմ, ոչ մի բանի չեմ հասնում, այս հարևանս էլ իմ դարդը ինձ քիչ էր, այս հարևանս էլ Մերսեդես առավ, պատկերացրեք թագավորի տղեն նստի ու այս մարդու հետ սկսի դարդանելը, սենց բան հնարավոր չի, չէ, ինքը թագավորի տղայա, ինքը ոնց թույլ կտա իրան, այսօր էլ մենք սիրելիներս թագավորի զավակներ ենք, թագավորի երեխաներ ենք, ու ոչ թե թագավորի, այլ թագավորների թագավորի ժառանգներն ենք, այս մեր պատկանելությունը մեր համար պիտի հստակ լինի սիրելիներս, եթե մենք չպայքարեցինք մեր այդ գաղջ մտածելակերպի, այդ նախկին պատկանելությունից դուրս չեկանք, մտանք այս իրական դաշտի մեջ, այն դաշտի մեջ, որտեղ Աստծո Սուրբ Հոգին է գործում, սիրելիներս, մենք ամեն ժամանակ ձախողելու ենք, սա բոլորովին չի նշանակում, որ հոգևոր մարդը չի սխալվում, գիտեք, մենք էլ կյանքում սխալներ թույլ ենք տալիս, մենք էլ կյանքում բաց թողումներ ունենում ենք, բայց գիտեք ինչ, երբ որ այո եւ ամեն հոգևոր մարդը կարող է սայթաքի, կարող է նույնիսկ վայր ընկնի, բայց նորից վերակենում եւ ինչ անում, նորից շարունակում է այդ ճանապարհը Աստծո հետևից, որտեղ գիտի, որ ուրիշ տեղ գնալու տեղ չունի իրան, ուր գնամ, Տեր, հավիտենական կյանքի խոսքեր ունես քեզ, Պետրոսի խոսքերը հիշում եք, այսինքն մենք պիտի պայքար տանենք մեր պատկանելության տիրույթում, առաջինը մտածելակերպի, երկրորդը մեր ապրելակերպի եւ երրորդը մեր պատկանելության տիրույթում, չորրորդը, որ կուզեմ խոսել, չորրորդ տիրույթը, սա պայքարն է հույսի եւ սպասողականության տիրույթում, գրված է նույն գլխի Հռոմեացի 8:22-25 համարների մեջ, որովհետեւ գիտենք, որ բոլոր ստեղծվածները մինչեւ հիմա միասին հառաչում են եւ ցավի մեջ են, եւ ոչ միայն նրանք, այլ ինքներս էլ, որ հոգու առաջին պտուղն ունենք, մենք էլ մեր անձերումը հառաչում ենք որդեգրությանը սպասելով, այսինքն մեր մարմնի ազատությանը, որովհետև հույսով փրկվեցանք, բայց հույսը, որ տեսնվում է, հույս չէ, վասնզի այն բանը, որ մեկը տեսնում է, էլ ինչպես կհուսա, հույսի եւ սպասողականության տիրույթում պայքար ունենք այս տիրույթի մեջ եւս, ինչի ենք հուսացած, կամ ում ենք հուսացած, եթե մեր հույսը մեր հնարավորություններն են, մեր հույսը մեր միջոցներն են, մեր լավ հորեղբայրն է կառավարության անդամ, եթե մեր հույսը մեր գիտությունն ու մեր կրթությունն է ձեռք բերած, եթե մեր հույսը մեր
լավ շրջապատն է, սիրներս ես հիասթափեցնելու եմ ձեզ։ Երեմիայի թուղթ 17-րդ գլուխ 5-րդ խոսքը կկարդամ։ Թուղթ Երեմիայի 17 գիրք Երեմիայի 17-րդ գլուխ 5-րդ խոսքը։ Այսպես է ասում Տերը. Անիծյալ լինի այն մարդը, որ մարդի է ապավինում եւ մարմինը իրեն բազուկ շինում եւ իր սրտովը խոտորում Տերիցը։ Այսօ խոսքը ասում անիծյալ լինի այն մարդը, որ մարդու վրա է հույս տնում եւ իր սեփական ուժերի վրա է հույս տնում եւ գրած է, որ եւ իր սրտովը խոտորում է Տերիցը։ Իսկ եթե մեր հույսն Աստված է, ուրեմն մենք երանելի ենք։ Հռոմեացիների 15-րդ գլխի 12-13 համարները կկարդամ։ Հռոմեացի 15:12-13 Եվ դարձյալ Եսայան ասում է. Եսեի արմատը կլինի եւ նա, որ հեթանոսների համար իշխան կկանգնի, նրան հույս կդնեն հեթանոսները, եւ հույսի Աստվածը լցնե ձեզ ամեն ուրախությունով եւ խաղաղությունով հավատալու մեջ, որ հույսով ավելանակ Սուրբ Հոգու զորությունովը։ Սիրներս, այս տողերը կարդալով մենք արդեն հասկանում ենք, որ մեր հույսը մեր Աստված է։ Մեր հույսը մեր Աստծո վրա է։ Ինչ էլ որ կատարվի մեր շրջապատում, ինչ հեղեղներ էլ որ լինեն, ինչ փոթորիկներ էլ որ լինեն, ինչ փորձությունների մեջ էլ որ մենք ընկնենք, սիրելիներս, մեր հույսը մեր Աստված է։ Մենք գիտենք, որ Աստված երբեք իրեն ապավինողին ամոթով չի թողնի։ Մենք հավատում ենք, որ Աստված իրեն մոտեցողին երբեք չի անարգի։ Մենք հույս ունենք, որ մեր Աստված մեզ համար ավելի լավ բաներ ունի պատրաստած, քան մեր պատկերացումն է, քան մեր այս սահմանափակ ուղեղը կարող է մտածել այդ մասին։ Եվ մեր Աստվածը ամեն իրավիճակի Տերն է, եւ մեր Աստվածը ամեն իրավիճակ իր ձեռքերի մեջ է պահում։ Այսինքն մենք պիտի պայքար տանենք մեր հույսի բնագավառում, ոչ թե հուսանք ժամանակավոր բաներին, ոչ թե հուսանք ժամանակավոր պաշտոնների կամ պաշտոնավորների, ոչ թե լավ քավորի կամ լավ քերու վրա հույս դնենք, կամ լավ հորեղբոր վրա հույս դնենք, կամ լավ ընկերոջ վրա։ Գիտեք, Աստված մարդուն էլի մարդու միջոցով է հասնում, բայց թույլ տանք, թող Աստված ինքը որոշի, թե ինքը ում միջոցով մեզ օգնության կհասնի։ Թույլ տանք, թող Աստված ինքը որոշի։ Ես մի կարճ վկայություն, շատ կարճ վկայություն անեմ, մենք քանի դեռ այստեղ այս երկրում աշխատելու եւ ապրելու իրավունք չէինք ստացել, մենք բավականին լավ շրջապատ ունեինք, հիմա էլ ունենք, փառք Աստծուն դրա համար, որ Աստված այդ մարդկանց դրեց մեր կողքին։ Այս մարդկանցից շատերը շատ մեծ պաշտոնավոր մարդիկ են Ավստրիայի մակարդակով։ Խոստացել են, որ հենց ես իրավունք ստանամ աշխատելու, ինձ աշխատանքով կապահովեն անմիջապես, ու այնպիսի մի տեղում, աշխատավայրում, որտեղ մարդիկ տարիներով հերթ են կանգնում։ Եկավ այդ մեր բաղձալի օրը, այսպես ասած, ստացանք այդ հնարավորությունը, ում դիմեցի աշխատանքի համար, ամենքը մերժեցին։ Մեկը ասեց, պիտի սպասես, մեկը ասեց, մի ամիս շուտ պիտի գայիր, մեկը ասեց, էլ հնարավորություն չունեմ, մի խոսքով, ինչ արեց Աստված, փակեց այդ բոլոր դռները իմ առաջ, ասեց, որդիս, հույսդ իմ վրա դիր, հույսդ իմ վրա դիր, եւ ես ամեն բանը կհոգամ քո համար։ Ու փառք Աստու, այսօր չեմ բողոքում, այսօր փառք եմ տալիս Աստուն, եւ իմ աշխատավայրում, եւ իմ շրջապատում, եւ իմ մեր եկեղեցում, եւ իմ ընկերների, իմ եղբայրների, իմ քույրերի մեջ։ Գիտեք, երբ որ միտեղ ես սկսեցի աշխատել, այնտեղ ինձ հարց էին տալիս, ասում էին, շատ արագ ստացվեց, որ լիզինգ ֆիրմայից, այդ բրոկեր ֆիրմայից ինձ ընդունեցին հիմնական աշխատող, որպես շատ կարճ տևեց, այդտեղ այդտեղ մարդիկ տարիներով էին սպասում, որ աշխատանքի ընդունեին հիմնական, ինձ երկու ամսվա ընթացքում վերցրեցին աշխատանքի, այդ աշխատողների մեջ խլրտոց սկսվեց եւ սկսեցին մեկը մեկին հարց ու փորձանել, տենաս է սովա էլի, սենց եկավ ու մի անգամից ընդունվեց աշխատանքի,
Ու ոմանք չհամբերեցին, հարցրեցին, ասին, ով ծանոթ է տես զավոդում, ասի, չէ, ով ծանոթ է, ասի, ունեմ ծանոթ, հա, ասին, ով բաննա, այդ արտադրամ ասի պետն, ասի, չէ, մի քիչ վերև, ասեցին, ով զավոդի դիրեկտորն, ասի, չէ, մի քիչ վերև, զավոդի սեփականատերն, ասի, չէ, չէ, մի քիչ վերև, ասեց, նենց ես ասում, վերև, վերև, հո բունդեսկանցլերը չի ծանոթ, ասի, չէ, էլի վերև, Ու երբ որ սենց զարմացած հայացքով սենց նայեցին ասին, նա ով ծանոթը ասի, Հիսուսն է իմ Աստվածն է իմ ծանոթը, իմ Տերը, որ ինձ ամեն տեղ առաջնորդում է, ամեն տեղ ինձ ուղեկցում է։ Ուրեմն պայքար մտքի տիրույթում, պայքար ապրելակերպի տիրույթում, պայքար պատկանելության տիրույթում և պայքար հույսի և սպասողականության տիրույթում։ Եվ վերջինը, որ ես կուզեմ Նշել անպայման պայքարն է մեր աղոտքի տիրույթում։ Պայքար աղոտքի տիրույթում։ Հռոմեացիս 8:26-27 համարները կկարդամ։ Հռոմեացիս 8:26-27 համարները, տեսեք, այսպես էլ հոգին օգնում է մեր տկարություններին, որովհետև թե ինչ բանի համար պիտի աղոթենք, աղոթք անենք, ինչպես արժան է չգիտենք, բայց ինքը հոգին անբարբար հառաչանքով բարեխոս է լինում, և սրտերը քննողը գիտե, թե ինչ է հոգու խորհուրդը, որովհետև Աստուն վայելած կերպով սուրբերի համար բարեխոսում է։ Սիրելիներս, մի հատ ամեն մեկս ուշադրություն դարձնենք մեր արած աղոթքներին։ Իրոք, մի հատ մեր արած աղոթքին, առավոտ լուսը բացվում է, առավոտ վեր ենք կենում, ինչ ենք աղոթում։ Տեր Աստված, շնորհակալ եմ այսօրվա համար, փառք եմ տալիս քեզ, որ ես լուսաբացնել տեսա, որ իմ ընտանիքը առողջ է, իմ ընտանիքը ոտի վրա է, խնդրում եմ, որ այսօրն էլ ինձ առաջնորդես, իմ ընտանիքին առաջնորդես, իմ ընտանիքին պաշտպանես, գործերս հաջողես, տունս, տեղս, աշխատանքս, գործս, ընտանիքս, մի հատ ուշադրություն դարձնենք մեր աղոթքին, ինչ ենք աղոթում, մեր աղոթքը ինչքանով է ուղված Աստծո գործերի վրա և ինչքանով է ուղված մեր եսի վրա, մեր հաջողությունների, մեր պահպանությունների, մեր ապահովությունների վրա։ Գիտեք, այստեղ Աստծո խոսքը ասում է, երբ որ աղոթքի են կանգնում, ինչպես արժան է աղոթել, Աստծուն չգիտենք, բայց հոգին անբարբար մեր փոխարեն աղոթք է անում։ Եթե մենք հոգևոր ենք, սիրելիներս, եթե մենք հոգևոր կերպով ենք մտածում, հոգևոր կերպով ենք ապրում, ուրեմն թույլ ենք տալիս, որ այն հոգին, որ Աստվածանից մեր մեջ է, այդ հոգին սկսի աղոթել, ոչ թե մեր միտքը սկսի աղոթել, ոչ թե մեր բառապաշարը, մեր լեզուն սկսի աղոթել, որովհետև այո, մարմնավոր ենք, ես չեմ ասում, որ նման աղոթքները վատ են, ես չեմ ասում, որ նման աղոթքներ չանենք, սիրելիներս, բայց հերիքա այն փոքր երեխայի նման, որ միշտ գալիս է պապայի մոտ, պապա տուր, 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 մամա տուր, պապա տուր, մամա տուր, եկեք մի քիչ հասակ առնենք, մենք սկսենք տալ, մեր աղոթքներով սկսենք պատերազմել մեր եղբոր համար, մեր աղոթքներով սկսենք պատերազմել մեր երկրի համար, աղոթքով սկսենք պատերազմել մեր ազգի փրկության համար, աղոթքով պատերազմենք մեր եկեղեցու հոգևոր աճի համար, մեր եկեղեցու հոգևոր հասակի համար, աղոթքով պատերազմենք այս երկրի իշխանությունների համար, որ խելամիտ որոշումներ կայացնեն, որ մեր կյանքը բարեհաջող ստանա, անցնի այս աշխարհում։ Եթե մենք մարմնավոր ենք, մեր աղոթքն էլ բնականաբար եսակենտրոն է։ Եթե մենք մարմնավորապես ենք ապրում, մեր աղոթքն էլ դառնում է եսակենտրոն աղոթք։ Իսկ եթե մենք հոգևորապես ենք ապրում, հոգևոր աճի ընթացքում մենք նույնիսկ չենք էլ զգում, թե ինչպես փոխվեցին մեր աղոթքները, թե ինչպես են փոխվում մեր աղոթքները։ Սիրելիս, դու հաղթող ես, որովհետև Աստծո որդին քո մեջ է բնակվում, որովհետև Աստծո որդու Սուրբ Հոգին քո մեջ է բնակվում, դու հաղթող ես։ Այս ամեն պայքարների մասին, որ մենք այսօր անցանք միասին, սիրելիներս, այստեղ ոչ մի անկարելի բան չկա, ոչ մի անկարելի բան չկա, Պողոս առաքյալը ինչ ասեց, ասեց, ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Այս խոսքն էլ վերցրեք, և եթե դժվարությունների մեջ եք, եթե տկարությունների մեջ եք, եթե թուլությունների մեջ եք, միշտ հիշեք, որ կա մեկը, որ ձեզ կարող է այդ վիճակի մեջ առաջնորդել,
ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Ամեն։